Մամիկոն Աշոտի Աքուդյան, կապիտան։ Ծնվել է 1993 թվականին Լոռու մարզի Վանաձոր քաղաքում։ Ավարտել է ռազմական համալսարանը, եղել է մոտոհրաձգային վաշտի հրամանատար։ Ապրիլյան քարորիայի մասնակիցը թշնամուդ է մարտնչել է նաև 44-օրյա պատերազմում։ Նշանակվելով մոտոհրաձգային գումարտակի շտաբի պետ, զգալի կորուստներ է պատճառել թշնամուն։ 42 օր թեժ մարտեր է մղել ոսոխի դեմ և զոհվել նոյեմբերի 7-ին, Վարանգաթաղի բարձունքում։